Շնորհակալություն, պարոն Առաքելյան, դուք ասացիք, որ այս ծրագրի հետ կապված օգտագործում է տեղական նյութեր, ապրանքներ, հարցս հետևյալն է, վերջին օրերին թերթերից մեկում տպվեց, որ Արաքս գետից դուրս է բերվում ավազ, որը փոխում է ամբողջությամբ արդեն նորմատիվ չափերից անցնում է եւ խախտվում է ամբողջ հունը։ Այս տեսանկյունից ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մեծաքանակ է արտահանվում։ Դուք այդ տարածքից ստանում եք նման ապրանք, այսինքն խոսքը ավազի մասին է։ Օգտագործվում է Արաքսի հունից հանած ավազ, որտեղ մեծաչափ քանակի օգտագործում եւ արդեն հունի խախտում է տեղի ունեցել։ Սա մեկ, երկրորդ անհարթության հետ կապված, որ դուք ասում եք, եթե միասին գնանք եւ ուսումնասիրենք, մենք արդեն մի քանի անգամ Արագածոտնի մարզի ճանապարհով գնացել եկել ենք, համոզվել ենք 100%, որ կա անհարթություն։ Եթե միասին գնացինք եւ անցանք այդ ճանապարհը եւ այդ անհարթությունը եղավ, ինչ եք անելու դրանից հետո։ Դա միլիոնավոր ծախսերի մասն է խոսքը, դա նորից նոր ճանապարհի վերակառուցման մասին է խոսքը։ Եթե հայտնաբերեցինք, ինչ եք անելու։ Հաջորդը, ես ճիշտն ասած ուզում եի անդրադառնալ նաև ուրեմն խորհրդատվական ծառայությունների մատուցման հետ կապված, որին նախատեսվում է 2 միլիոն դոլար։ Տեսեք, նախորդ ուսումնասիրությունները վերահսկիչ պալատի ցույց է տվել, որ թե ֆրանսիական, թե իսպանական այն ձեռնարկությունները, որոնք մատուցում էին խորհրդատվություններ, նրանք բացարձակապես դրանով չեն զբաղվել եւ վերահսկողություններ չեն իրականացրել, որի արդյունքում փաստորեն ինչ է տեղի ունեցել այդ գումարների վատնում։ Դրան գումարած, հիմա եթե այդպիսի փորձ եղել է, հիմա ովքեր են այս ծառայությունները մատուցելու, ֆինանսական կրճատում կա թե չկա, տարբերություն կա թե չկա նախորդների հետ կապված եւ ինչ եք, եթե նորից շարունակում է այդ արատավոր երևույթը, ապա ինչ է լինում այդ գումարը։ Վերահսկիչ պալատի արդյունքներում, որը շատ աղաղակող էր եւ բոլորիս հայտնի է այդ թվերը, փաստերը, որոնք տեղի ունեցան, ես ուղղակի կարճ ասեմ, որ 2009-ից մինչև 13 թվականում կային ծախսերի հաշվարկումներ, որտեղ հավելումներ կար 2009-ին 201, 10-ին 87 միլիոնի, 2012-ում 176 միլիոնի եւ 2012-ում 28 միլիոնի։ Հիմա արդեն մի քանի տարի անցել է սրանցից։ Դուք ուղղակի պետք է ունենայիք արդեն տվյալներ, առավել եւս որքան գիտեմ վերահսկիչ պալատը ուղարկել էր ստուգումների։ Ինչ արդյունքներ կան այս, քանի որ վերահսկիչի պալատի նաեւ արդյունքում քննարկման ինքն ասում էր, որ 19% պետք է կրճատվեն այն ուրեմն տոկոսադրույքները, որոնք կիրառվել են մինչև այսօր։ Կան որոշակի փոփոխություններ տոկոսադրույքների մեջ, ծախսերի մեջ, հավելումների մեջ, ինչ է տեղի ունենում ընդհանրապես այս տարիների ընթացքում։ Այդ փոփոխությունները կան թե չկան։ Ուրեմն շնորհակալություն շատ, ինչ վերաբերվում է արձանագրված, այսինքն ինչ կանենք մենք, եթե արձանագրվեն անհամապատասխանություններ մասնագրերի հետ պայմանագրի։ Հստակ պայմանագրերը պատասխան են տալիս։ Կան այնպիսիք, որոնք ենթադրում են ֆինանսական տուգանքներ, կան այնպիսիք, որոնք ենթադրում են, որ պետքա քանդվի նորը կառուցվի, կան այնպիսիք, որոնք ենթադրում են որոշակի միջոցառումներ, որոնց արդյունքում այդ անհամապատասխանությունները կհամապատասխանեցվեն եւ ընդհանրապես հայտարարում են, որ լաբորատոր փորձարկումների ավարտին կներկայացվի այն բոլոր, որովհետեւ տեսեք, մենք շատ հաճախ իհարկե կարեւոր է որպես հանրության անդամ գնահատականը, թե ինչ հաճույք եք դուք ստանում կոնկրետ ենթակառուցվածքից օգտվելու կամ ինչ կոմֆորտի աստիճան եք ունենում, երբ որ օգտվում եք դրանից։ Միտված այս ծրագիրը, որպեսզի մեր քաղաքացիները ասեն, ինչքան հաճելի դարձավ երթևեկելը Հայաստանի հյուսիս դեպի հարավ։ Կարևոր է, սակայն կա պայմանագիր, կա մաթեմատիկա, կա ցուցանիշներ։ Եկեք սպասենք, ունենանք կոնկրետ գնահատականներ եւ հանդես գանք կոնկրետ միջոցառումներով, որոնք շատ հստակ ամրագրված են պայմանագրով։ Սա պատասխանելով, այո, բոլոր միջոցառումները նախատեսված են, թե ինչա պետք անել որ դեպքում։ Սա մենք հեծանիվ չենք հորինել, ֆիզիկ պայմանագիր կա միջազգային նշված ծրագրերի իրականացման համար, մենք այդ պայմանագիրը բառացիորեն ուրեմն տեղայնացրել ենք այստեղ, կնքել ենք եւ բոլոր միջոցառումները նախատեսված են։ Ընդ որում փառատելով, փորձելով ձեր մտահոգությունները, մենք դիմել ենք Ասիական բանկին, դրամաշնորհը հատկացրել Ասիական բանկը, քանի որ այս ծրագրի տեսակը նոր է Հայաստանի Հանրապետությունում, մենք կօգտվենք եւս մեկ վերահսկման հնարավորությունից, որը կընձեռի այդ դրամաշնորհը,
անկախ եւս մեկ լաբորատորիա կընդգրկենք այս փորձաքննություններին, որպեսզի 100%-ով վերացնենք բոլոր տիպի մտահոգությունները կապված որակի եւ դրա վերաբերյալ վերահսկողական մեխանիզմների կիրառման։ $2 միլիոն նախատեսված է ինժեներական ծառայությունների մատուցման, վերահսկողության, տեխնիկական հսկողության համար, դա ստանդարտ իրավիճակ է, որտեղ եթե կա շինարար, պետքա լինի անկախ վերահսկող եւ ինժեներական ծառայություն։ Վստահեցնում եմ ձեզ մեր ծախսված գումարները համանման ծրագրերից ավելի էժան են եւ որևէ մեկը չի կարող արձանագրել, որ այդտեղ ինչ որ մեծ գումարներ են ծախսվել։ Դա ֆիքսված տոկոս է։ Ընդ որում $2 միլիոն այս պայմանագիրը կկնքվի հրապարակային մրցույթի արդյունքում եւ 2 միլիոնը դեռ որևէ ցուցանիշ չի։ Ասիական զարգացման բանկի կամ եթե այլ դոնոր է ֆինանսավորում այդ հատվածը, իր կանոններով հայտարարվում է մրցույթ, բոլոր համաշխարհային հարթակներում այդ հայտարարությունը լինում է, մասնակցության ցուցանիշը ավելի քան 10-ից ավելի հեղինակավոր կազմակերպություններ են մասնակցում բոլոր հայտարարություններին մեր կողմից հրապարակված, 4-ից ոչ պակաս կարճ ցուցակ է կազմվում եւ այդ կարճ ցուցակի ուրեմն հիման վրա կնքվում է պայմանագիր եւս թափանցիկ մի process-ի շրջանակներում, որը եւս մի աստիճան է արդյունավետության բարձրացման եւ ուրեմն ծախսվող գումարների նվազեցման ուղղությամբ։ Եվ ինչ վերաբերում է վերահսկիչ պալատի վերաբերյալ, շատ է խոսվել սրա մասին, վերահսկիչ պալատի արձանագրված բոլոր անհամապատասխանությունները այդ պահի դրությամբ, տառի ճշտությամբ արձանագրված են եղել մեր ինժեներական թիմի, ձեր ասած Սաֆեջի կողմից եւ ներկայացված են եղել եւ այդ գրագրության վերաբերյալ եւ գրանցման այդ գրությունների վերաբերյալ իրենց ժամկետներով առ այսօր արկա են այդ փաստաթղթերը։ Այսինքն եկել է վերահսկիչ պալատը, եկել է ուսումնասիրություն կատարել, արձանագրել որոշակի բաներ եւ կարճ օրինակ կբերեմ թե ինչ։ Եվ ներկայացրել զեկույց։ Այդ պահի դրությամբ եւ նաեւ վերահսկիչ պալատի մասնագետներն էլ են ականատես եղել, որ մինչեւ իրենց արձանագրությունը մեր ինժեներական թիմը նույն գնահատականները տվել է կատարված աշխատանքներին։ Եվ ինչի եմ ուզում անպայման օրինակ բերեմ, որպեսզի դուք հասկանաք օրինակ ինչա տեղի ունեցել։ Հիմա տեսեք, վերահսկիչ պալատը արձանագրվում է, որ հիմքում օգտագործված խճի խոնավությունը չի համապատասխանում Հայաստանում գործող ստանդարտներին։ Հայաստանում գործող ստանդարտները բացառապես վերաբերվում են ասֆալտբետոնյա ծածկով ուրեմն ճանապարհների կառուցմանը, որոնց հիմքում օգտագործվող խճի ուրեմն խոնավությունը պետք է լինի X%-ի, բայց քանի որ սա բետոնածածկ է եւ այդ խիճը հիմքում դրված խոնավանալու է, երբ որ թաց բետոնը փռելու են դրա վրա, ես մեկ օրինակ ընդհանրապես բերեցի, որտեվ այնտեղ ուրիշ բաներ էլ կան, որպեսզի հասկանալի դառնա, ժամանակը սուղա չեմ կարողանում մանրամասնել։ Եվ մենք մեր մասնագետները կարողացել են հիմնավորեն, որ սա այլ միջազգային ստանդարտ է, այլ ճանապարհ է, այդ խիճը նորմալ է, որ օգտագործվել է, եւ այդ թեման փակվել է։ Վստահեցնում եմ ձեզ, բոլոր արձանագրված թերությունները այն պահի դրությամբ արձանագրված են եղել, վճարված չի եղել որևէ լումադրադիմաց, այս պահի դրությամբ, որոնք շտկվել են, ուրեմն վճարվել են, որոնք որ չեն շտկվել, օրինակի համար տրվել են այլ ինժեներական լուծումներ եւ օրենսդրության շրջանակներում շարունակել ենք աշխատանքները։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, ձեր ասած խնդիրը երևի ավելի շատ բնապահպանական հարց է, ես չեմ կարող այս բանին ասել, թե այդ ավազը կարծես թե մեր ճանապարհում չի օգտագործվում, բայց միգուցե մի հատ ճշտեմ ձեզ հստակեցնեմ այս հարցը։ Տիկին Միշյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան, դուք ասացիք այդ 2 միլիոնը բավականին նույնիսկ քիչ է, եթե քիչ է կարող է դրա համար այդ ծառայությունները լավ չեն մատուցել կամ չեն մատուցել, չեն բավարարվել գումարը, որտեղ եթե ծառայություններ չեն եղել, վերահսկիչ պալատն ասում է 3 սանտիմետր խճի փոխարեն 30 սանտիմ են օգտագործել, սա ակնհայտ ցուցանիշ է, որի հետ հաշվի չնստելը կլինի միամտություն, էլի, հասկանալ, որ այդքան էլ չեն հասկացել, ի վերջո համապատասխան այնպիսի մարդիկ են ուսումնասիրում, որոնք տարիների փորձ ունեն եւ նաեւ հասկանում են։ Ինչևէ մնացածին ես կանադառնամ ինձ։ Ես որևէ կերպ կասկածի տակ չդրեցի վերահսկիչ պալատի բարձր որակավորումով մասնագետների ուրեմն որակավորումը, ուղղակի նշեցի, որ այն ինչ, որ արձանագրված էր, արդեն իսկ փաստացի արձանագրված է եղել, մենք այդտեղ բաց թողում չենք ունեցել։